Էներգետիկայի շաբաթ Հայաստան 2018 Երևանում են ավելի քան 15 երկրների էներգետիկայի ոլորտի ընկերությունների եւ խոշոր ֆինանսական կազմակերպությունների շուրջ 300 ներկայացուցիչներ։ Նրանք հետաքրքրված են մեր երկրում արևային կայաններ կառուցելու ծրագրերով։ Հայաստանի կառավարությունը տնտեսության զարգացման առաջնահերթություններից է համարում վերականգնվող էներգետիկայի զարգացումը։ Սրան են ուղված մեր բոլոր քայլերը, մեր առյալ օրենսդրական դաշտի բարելավումը, կանխատեսելի սակագնային քաղաքականությունը և ներդրողների հետ տարվող աշխատանքները։ Փոխվարչապետի պաշտոնակատարն արձանագրում է, փուլ առ փուլ Հայաստան ազատականացնում է էներգետիկայի շուկան։ Ըստ Ավինյանի, էներգետիկ սահմանափակ ռեսուրսներ ունեցող Հայաստանի համար չափազանց կարևոր է վերականգնվող էներգետիկայի ներուժի օգտագործումը։ Մենք քայլ առ քայլ պիտի ներդնենք և նոր տեխնոլոգիաների կիրառմամբ ընդլայնենք էներգախնայողության մշակույթը։ Էներգետիկայի ոլորտում կարևորվում են նաև տարածաշրջանային ծրագրերը։ Հայաստանը կարող է ստանձնել տարածքի երկրի դերը։ 2020-21 թվականին շահագործման կհանձնենք Հայաստան-Իրան և Հայաստան-Վրաստան 400 կիլովոլտ էլեկտրաօգտման գծերը, որոնք լիովին նոր մակարդակի կբարձրացնեն մեր էներգետիկ համակարգը։ Հայաստանի էներգետիկ համակարգը հանդիսանում է կամուրջ Եվրասիական տնտեսական միության և Իրանի Իսլամական Հանրապետության էներգետիկ համակարգերի միջև։ Կառավարող Մարմինը պատրաստ է աջակցել ներդրողներին։ Լիցենզավորման և փաստաթղթերի հետ կապված գործընթացներն առավելագույնս պարզեցված են։ Մենք ունենք 12 լիցենզավորված տեղական ընկերություններ, ովքեր արդեն արտադրում են կամ գտնվում են շինարարության փուլում։ Այդ կառույցների գումարային տեղակայված հզորությունը կազմում է շուրջ 10 մեգավատ։ Սակագնի հետ կապված միասնական ու կանխատեսելի լուծումները շահագրգռել են քաղաքացիներին մեր երկրում արևից էներգիա ստանալ։ Ֆիզիկական անձինք մինչև 150 կիլովատ սահմանաչափով, իսկ իրավաբանական անձինք մինչև 500 կիլովատ սահմանաչափով իրավունք ստացան սեփական կարիքների համար արտադրել և օգտագործել արտադրված էլեկտրական էներգիան, և այդ ամենը կարող են իրականացնել առանց որևէ պետական մարմնի թույլտվության, ավելին նրանց հնարավորություն են ձեռնել ավելցուկային էլեկտրաէներգիան վաճառել Հայաստան էլեկտրական ցանցեր ՓԲ-ին և ստանալ փոխհատուցում։ Ֆինանսական հեղինակավոր կազմակերպությունները հետաքրքրված են մեր երկրում արևային կայանների կառուցման ծրագրերը ֆինանսավորելու հարցում։ Մեր հաջորդ ռազմավարական քայլը Հայաստանի հետ կլինի շարունակել աջակցելը վերականգնվող էներգետիկայի ու էներգախնայողության ծրագրերին և էներգետիկ ենթակառուցվածքները հզորացնելու։ Համաժողովի ընթացքում մասնակիցներին կներկայացվեն Հայաստանի արևային, հողմային, երկրաջերմային ու հիդրոէներգետիկայի ներուժն ու կայաններ կառուցելու ներդրումային առաջարկները։ Ներդրողներին կմանրամասնվի Թալին 2 արևային կանի կառուցման մրցույթի պայմանները։ Այժմ Հայաստանում ստեղծված է բավարար պայմաններ էներգետիկ ոլորտը զարգացնելու և այս ոլորտում ներդրումներ իրականացնելու համար։ Էներգետիկ շաբաթ Հայաստան 2018-ի շրջանակներում նախատեսված է այց Հայաստանում արևային վահանակներ արտադրող Սոլարոն գործարան, Թալին 1 արևային կայան և Թալին 2-ի տեղանք։